Քննարկում ենք հարց համար 30-ը՝ Հանրօգուտ մեդիա միջավայր հիմնադրամ ստեղծելու և հիմնադրամի կանոնադրությունը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող՝ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյան։ Համեցեք, պարոն Հայրապետյան։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման սույն նախագծով ըստ էության միանգամից մենք երկու որոշում ենք առաջարկում կայացնել։ Նախ, ստեղծել, հիմնադրել նոր հիմնադրամ Հանրօգուտ մեդիա միջավայր անունով, ինչպես նաև հաստատել վերջինիս կանոնադրությունը։ Այս նախաձեռնությունը բխում է նրանից, որ դեռևս 2020 թվականին ընդունվեց նոր օրենք, ուրեմն տեսալսողական մեդիայի մասին, որը պարտադրում էր արդեն իմպերատիվ կերպով հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող հեռուստաալիքներին առնվազն 20%-ը եթերի ապահովել հանրօգուտ կոնտենտով։ Սա ասելով, բնականաբար, մենք նախ և առաջ նկատի ունենք, նաև հաշվի առնելով միջազգային փորձը, կրթական, գիտական, մշակութային, սպորտային, սոցիալական բովանդակությամբ այն կոնտենտը, որը կամ չի կարողանում կոմերցիոն, ուրեմն, գործիքներից օգտվելով գումար գեներացնել, կամ շատ բարդ է ըստ էության։ Այս նոր կարգավորումները, ինչպես նաև գովազդային շուկայում որոշակի սահմանափակումներ, որ 2021 թվականի փետրվարից սկսած, երբ ընկերությունները լիցենզիաներ ստացան հանրային մուլտիպլեքսում հեռարձակվելու, որոշակի իրողություններ ստեղծեցին և հետևաբար մեզ դրդեցին լուծումներ առաջարկել ինդուստրիայի համար, ինչպես նաև աջակցելու այդ ընկերություններին, հեռարձակողներին ապահովել այդ առնվազն 20% հանրօգուտ կոնտենտը։ Արդյունքում որոշում կայացվեց, որ կառավարությանը առաջարկվի ստեղծել հիմնադրամ, որը սերտորեն աշխատելով ինդուստրիայի հետ, կկարողանա դրամաշնորհների միջոցով խրախուսել հանրօգուտ կոնտենտի հեռարձակումը հանրային մուլտիպլեքսի տարածքում։ Ինչ նկատի ունենք հանրային կոնտենտ, հանրօգուտ կոնտենտ ասելով։ Հանրօգուտ կոնտենտը ըստ էության մշակութային բովանդակություն ունեցող, կրթական, ուսումնական, գիտական և մարզական, ուրեմն, բաղադրիչ ունեցող եթերի հեռարձակումն է։ 20%, այսինքն Հայաստանի հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը իր ռադիոմոնիթորինգի արդյունքում, մշտադիտարկման արդյունքում յուրաքանչյուր ամիս համապատասխան զեկույց է պատրաստում յուրաքանչյուր հեռուստաալիքի վերաբերյալ, արդյոք տվյալ հեռուստաալիքը կարողանում է ապահովել իր նվազագույն 20%-ը եթերի հանրօգուտ կոնտենտը, որը որպես կանոն, որպես այդպիսին, այդքան էլ գրավիչ չէ վաճառքի տեսանկյունից։ Սակայն մենք օրենսդրությունը մշակելիս կարևորել ենք, որ պետք է առնվազագույն շեմ սահմանվի այդ օրինակ բովանդակությամբ եթերի համար, հեռուստադիտողի համար, որը բնականաբար այս գործիքակազմով մենք առաջարկում ենք, ուրեմն, աջակցել և խրախուսել ընկերություններին բարձրացնել այդ 20%-ի շեմը և սրանով բնականաբար վերափոխել նաև եթերի որակը։ Իսկ մենք որևէ ձևով հետաքրքրվելու ենք կամ մեզ համար նշանակություն կամ հիմնադրամի համար նշանակություն ունենալու է այդ կոնտենտը նայող կա, թե չկա։ Նկատի ունեք ռեյտինգների չափումը։ Դու նկատի ունեմ նայողների չափումը, այո։ Բնականաբար, այո, իհարկե սա կանոնադրությամբ ֆիքսված չէ, այլ խորհուրդն է, որ պետք է, սրանք ընթացակարգային հարցեր են, որ հիմնադրամի խորհուրդը պետք է հաստատի, սահմանի, սակայն մյուս կողմից շատ կարևոր արձանագրում կա, որ ընդհանրապես աշխարհում, երբ մենք խոսում ենք հանրօգուտ կոնտենտի մասին, այդտեղ առաջնայինը ռեյտինգը չէ, որովհետև որպես կանոն հանրության համար, պետության համար չափազանց կարևոր է ոչ թե դուրս գալ պոպուլյարությունից ելնելով, օրինակ, տարատեսակ սերիալներ, որ կարող են միլիոնավոր դիտումներ ունենալ, այլ պետական նարատիվների տեսանկյունից պետության համար առաջնահերթ համարվող բովանդակությամբ, թեմատիկ բովանդակությամբ սնուցել հեռուստադիտողին։ Բայց այո, Հեռուստա ում։ Հեռուստադիտողին։ Բա այդ եմ ասում, հեռուստադիտողին։ Բա ասում ենք, պետք է էական չլինի։ Ասենք ես չեմ հասկանում, այս մտածողությունը որտեղից է Հայաստան, որ ասում են, դե եկեք բան ներկայացում բեմադրենք, Ոչինչ, թող մարդ չգա նայի, կարևորն է նա, որ դա տեն շատ հանրօգուտ եւ բարձր մշակութային Ժորժ ջան, մարդու համար է այդ ամեն ինչը։ Եւ կներեք, համաձայն չեմ ձեզ հետ, որ բանի այդ հանրօգուտ դուք նշեցիք գիտական։ Այսօր բանում YouTube-ում գիտական բովանդակությամբ նյութեր կան, միլիոնավոր դիտումներ ունեն։ Մարզականը այդ երբանից է, որ մարզականը բան չի, չի հետաքրքրում մարդկանց։ Մշակութային բաներ կան, կոնտենտ կա, միլիոնավոր դիտումներ ունեն։ Ես համաձայն չեմ այդ տրամաբանությանը։ Հենա հիմա էլ կա հեռարձակում, էլի օդում այդ բանը, այդ բովանդակությունը պտտվում է, ով հետևից վազի կբռնի։ Ես համաձայն չեմ։ Կանոնադրության մեջ չկա, ինչի չկա կանոնադրության մեջ։ Բա փողը տալիս ենք, մենք ենք տալիս։ Այո, Բա կառավարություն։ Փողը տալիս ենք, արդյունքի հետևից պետք է գնանք։ Դե ո՞նց կարա տենց բանը լինի։ Որ ասենք, հա, դե լավ, կարևորն է նա, տենց կա, չէ, որ հետո ասում ենք, բա ինչ եղավ։ Բանից, դարակից հանում են DVD-ները, այսքան, ասում են հեսա։ Ասում ենք, բա այդ ինչքան մարդ ա նայ, ասում են դե մի այսքան։ Տենց չի լինի։ Դա փողի վատնում է։ Իհարկե ես չեմ կարող ինձ վերապահել հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի եւ գործադիր մարմնի լիազորություններ, բայց բնականաբար մենք կարող ենք փոփոխություններ անել եւ կանոնադրության մեջ ֆիքսել, որ դա պետք է հիմնված լինի ռեյտինգների հիման վրա։ Այսինքն հաշվետվություններում պետք է նաև ներկայացված լինի ռեյտինգները, թե Գիտեք, քանի ռեյտինգ բառը հեռուստադիտող է վախենալու դիտել։ է հնչում, էլի, որ ռեյտինգի մասին չի խոսքը։ Ես ուզում եմ արձանագրենք մի բանի մասին, նախ մի բանի մասին խոսանք։ Էս ում համար է, հեռուստաընկերությունների, թե հեռուստադիտողների համար։ Եթե հեռուստաընկերությունների համար է, եկեք ոչ մի բան չանենք, ասենք հեռուստաընկերություն, քեզ էսքան, քեզ էսքան, քեզ էսքան, քեզ էսքան, որ յոլա եք գնում, մի քիչ էլ յոլա գնաք։ Եթե հեռուստադիտողի համար է, ուրեմն պետք է ասենք հեռուստաընկերություն, էս արտադրանքը պետք է հասնի հեռուստադիտողին։ Եթե դուք չեք կարողանում հեռուստադիտողին հետաքրքրել, ուրեմն մեր գումարը նպատակին չի ծառայում։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Եվ այո, դա կանոնադրության մեջ պետք է ֆիքսվի, բա առանց դրա ոնց ենք մենք տենց բան անում։ Մենք էլ չէ պետք է դրա համար հաշվետվություն պետք է տանք։ Շատ լավ, մենք կարող ենք խմբագրել կանոնադրության մեջ այդ հատվածը, ներառել իհարկե, որ հաշվետվությունների մեջ պետք է հաշվի առնվի այդ մասը։ Սա մեր ընկալման բնականաբար առաջին հերթին շահառուն հեռուստադիտողն է։ Այսինքն այս փոփոխությունները արվում են, որպեսզի համապատասխան բովանդակության քանակը հեռուստաալիքների կողմից հեռարձակվող եթերի ավելացվի։ Այսինքն շահառուն հեռուստադիտողն է։ Բայց նաև չեմ ուզում թաքցնել, որ բնականաբար սրանից օգտվելու են նաև հեռուստաալիքները, Բայց իհարկե։ մենք դեմ չենք, որ հեռուստաալիքները օգտվեն, բայց մենք ասում ենք հեռուստաալիքները պետք է, ինչպես մնացած բոլոր դեպքերում ասում, պետք է աշխատեն, որ օգտվեն։ Այս դեպքում էլ պետք է աշխատեն, որ օգտվեն։ Ես դեմ չեմ։ Բայց ես ասում եմ, այդ արտադրանքը մարդու համար է, մարդկանց համար է։ Այո, այդ թվում պետության քաղաքականությունները տեղ հասցնելու համար է։ Եվ եթե դա տեղի չի ունենալու, պետք է կամ արդյունավետ չի տեղի ունենում, մենք պետք է դրան վերադառնալու հնարավորություն ունենանք, հաշվետվության մեխանիզմ պետք է լինի, որովհետև այդ նույն տրամաբանություն, տեսեք, մենք այդքան խոսում ենք կրթության կարևորության մասին, չէ՞, բայց գիտական կոնտենտի մատչելի ներկայացումը հանրությանը, լսարանին, դա էլ է կրթական պրոցեսի անբաժանելի մասը։ Ասենք դա կարա լինեն դասախոսություններ, դա կարան լինեն, չգիտեմ, ինչ որ պատմական, պատմության մասին դրվագներ, մարզականը դե էլ չեմ ասում, մշակութային ինչ որ բաներ, որոնք այսօր փառք Աստծո YouTube-ը կա եւ կարող ենք տեսնել նման, կան այդ բովանդակության նյութեր, որոնք մեծ լսարաններ են հավաքում, իհարկե կան, շատ մեծ թվով, շատ հետաքրքիր, շատ արժեքավոր, շատ ուսուցողական, բայց ուղղակի տենց ասել, ես ասել, որ դե դուք գնացեք, տեսեք ինչ եք ասում, դա մենք էլ պետք է այդ գումարի մասին հաշվետվություն ներկայացնենք եւ մենք մեր նաեւ փորձից եւ սխալներից պետք է դասեր քաղենք, հետո պետք է մենք բան ունենանք ցույց տալու, թե փողը ծախսվել է, ինչ է ստացվել։ Եւ հանրությունն է, լսարանն է պետք է դա զգա։ Այսօր մարդիկ, հազարավոր մարդիկ անդադ էդ են բողոքում, եթերի որակից են բողոքում եւ այլն եւ այլն։ Նշանակում է առնվազն այդ բողոքները պետք է նվազեն։ Այդ որպեսզի բողոքները նվազեն, պետք է մարդիկ դա դիտեն եւ գոհանան իրանց դիտածից։ Որտեւ եթե չդիտեն կամ դիտեն չգոհանան, էլ չեն դիտի։ Եւ կստացվի, որ իներցիոն էլի գումար ենք ծախսում։ Համաձայն եմ ձեզ հետ իրականում, եւ նաեւ սրանով էր պայմանավորված, որ ըստ էության առաջարկում է նախագծով 7 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ, որտեղ որի ցանկը պիտի հաստատվի ձեր կողմից, այսինքն յուրաքանչյուր տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների տրված է լինելու այդ վերահսկողական ֆունկցիան, բայց այո, նաև համամիտ եմ, որ մենք կարող ենք այդ խմբագրված ձևով առաջարկել որոշման, պարզապես ասեմ, որ դուք բերեցիք YouTube-ի օրինակը, դեռևս պահս հանրային մուլտիպլեքսը շարունակում է մնալ միակ ուրեմն համակարգը, որը ամբողջ հանրապետությունով անվճար հեռարձակելու, եթեր հեռարձակելու հնարավորություն է տալիս, որը նաև մեր սահմանադրական պարտավորությունն է քաղաքացիների առջև, այսինքն լավ է, որ օնլայն տիրույթում այդ մենք խրախուսենք մեր քաղաքացիներին, որ օգտվեն այդ նյութերից, հանրօգուտ նյութերից, բայց նաև այս հարթակը ամբողջությամբ հանրապետությունը ծածկելու հնարավորություն է տալիս անվճար կերպով, նաև սրանով է պայմանավորված, որ այս հիմնադրամը թիրախավորելու է հենց հանրային մուլտիպլեքսում հեռարձակվող հեռուստաալիքներին։ Շատ լավ, բայց ես YouTube-ը հիշատակում եմ որպես հարթակ, որտեղ կարելի է տեսնել ինչն է որ լսարան է հավաքում եւ ինչն է որ լսարան չի հավաքում։ Այսինքն դա որոշակի ինդիկացիա է։ Ես ասում եմ, որ գիտական բովանդակության շատ մեծ քանակի նյութեր կան, որոնք միլիոնավոր դիտումներ են ապահովում, չեմ ասի միլիարդավոր, բայց միլիոնավոր դիտումներ ապահովում են։ Երկրորդը, YouTube-ը մեզ համար էլ կարող է լինի շատ լավ ինդիկատոր, որ այդ նյութերը մենք ակնկալենք, որ YouTube-ում էլ տեղադրվի, որովհետև YouTube-ում նայելով մենք կարող ենք նայել, թե հեռուստատեսությամբ ինչքան են նայում մարդիկ, որովհետև հեռուստատեսությամբ գնաց մեծ հաշվով միշտ չի, որ մենք կարող ենք չափել, թե ինչքան մարդ նայեց ի վերջո այդ հաղորդումը, նայում են այդ հաղորդումը, թե չեն նայում, բայց YouTube-ը լրացուցիչ մեզ համար ստուգման հարթակ կարող է լինի, որ միջինացված մենք տեսնենք, դա հետաքրքրություն առաջացնում է, թե չէ։ Եվ հոգաբարձուների խորհուրդը լավ, բայց մենք քաղաքական ուղերձը պետք է տանք իրանց, թե ինչ ենք ուզում, որպեսզի հոգաբարձուների խորհուրդն էլ իմանա իր անելիքը։ Խնդրեմ, կան այլ դիտարկումներ, համեցեք, պարոն Միրզոյան։ Իսկ մենք տարբերակում անում ենք հեղինակային հաղորդումների կամ, չգիտեմ, թարգմանած որևէ կոնտեքտի, կոնտենտի եւ այլն միջև։ Ոչ, խոսքը մեդիա պրոդուկտի մասին է, այսինքն Ություն, բայց սեփական արտադրանքը կապ չունի։ Այսինքն էական չի, ենթադրենք մուլտֆիլմերի թարգմանության համար եւս իրենք կարող են դիմել, մասնակցել մրցույթի, եւ հեղինակային արտադրանքի համար եւս կարող են դիմել, մասնակցել մրցույթի, այսինքն այս իմաստով կարևորը, որ այն տեղավորվի հենց հանրօգուտի սահմանման մեջ։ Հա, այսինքն տվյալ դեպքում կարող է գործողությունը լինի թարգմանությունը, որպեսզի մատչելիություն Փոքր, շատ փոքր բյուջեով, ասենք 2-3 միլիոն դրամանոց մրցույթի մասնակցեն, օրինակ YouTube-ում շատ հայտնի որևէ մուլտֆիլմերի թարգմանություն, որպեսզի սփռեն ամբողջ հանրապետությունով։ Այո, հասկանալի է։ Հա, պարզ է։ Խնդրեմ, այլ դիտարկումներ չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ըստ այդմ ովքեր են դեմ որոշման ընդունմանը, լրամշակումով, դեմ չկա, որոշումն ընդունված է, մինչև ստորագրելը եկեք պայմանավորվենք, որ կհամոզվենք, որ կարգավորումները արել ենք։